كانت واضحة مثل ما أنا دعمت هيدا بدي أدعم هيدا. فتحنا أبواب اللهيب، أبواب جهنم على البلد. Հետ միջօրեի ժամը 4-ն է, ֆյուչերեն կներկայացնենք հայերեն լուրերու հաղորդումը, կսկսենք խորակիրներով։ Ռուսիա և Ֆրանսա մարդանավեր գուղարգեն միջերկրական, իսկ միջազգային հետաքննիչները կհերանան Դամասկոսեն։ Ապահովության խորհուրդը չի համաձայնի Սուրիո օրինակիցին շուրջ, իսկ Լանդոն կխոստանա քիմիական դեղեցություններ բացահայտել։ Ապահովական միջոցառումներ պաշտպանելու մայրաքաղաքի անվտանգությունը։ Սուրիո վրա արձակումը առայժմ կմնա հայտարարություններու ձիրեն ներս։ Ժամկետը դակավինը ստակ չէ, սակայն բոլոր կողմերը կնախապատրաստվին։ Ռուսական Ինտերֆաքս գործակալությունը հաղորդեց, որ Մոսկվա մտադրություն ունի հարաճիգա օրերուն միջերկրական ուղարկելու հագասուզանավային մարդանավմը, նաև հրթիռներ արձակող նավմը։ Ֆրանսիա իր գարկին հայտարարեց արդիական մարդանավմը Սուրիա ուղարկելու մասին, որպեսզի միանա ամերիկյան և բրիտանական նավերուն, որոնք ասած են Սուրիո շրջանային ջուրերու մոտակայքը։ Կգարձվի, որ Սուրիո թեմ հարձակում գործող պետություններու թաշինքը նախ պիտի կազմվի ամերիկյան, բրիտանական և ֆրանսական կողմերեն, ապա անոնց կգրնան միանալ այլ պետություններ։ Ամերիկյան ուժերը միջերկրականի մեջ ունին 4 ռազմանավեր, ձոցի ջուրերուն մեջ գտնվող 2 օդանավագիրներու կողքին։ Բրիտանիա միջերկրականի մեջ կբահե հրթիռներ արձակող ռազմանավմը, նաև կարողություն ունի գործածելու գիբրական իր խարիսխները։ Թաշնակիցներու դրամատրության տակ կգտնվին նաև թրքական հողերուն վրա գտնվող օդային 2 խարիսխներ։ Սուրիո մեջ վարչագարկի ուժերու վերադեղագայում նկատվեցավ Դամասկոսի մեջ, իսկ իշխանությունները աշխատեցան դադարելու Դամասկոսի միջազգային օդակայանը։ Ընդդիմությունը նշեց, որ զինված ուժերու և օդուժի գետրոնները դադարված են Դամասկոսի զանազան շրջաններուն մեջ։ Գետնի վրա քիմիական հարցով մագի հետաքննիչները շարունակեցին իրենց աշխատանքը, այցելելով Ղութա, ուր շարունակեցին հետաքննության աշխատանքները։ Սուրիացի ընդդիմատիրները ցուցադրեցին տեսակրությունը, որ կբացահայտի հրթիռիմը արձակումը Մեզեի օդակայանեն։ Փախումները շարունակվեցան Հոմս Դամասկոս մայրուղին և մայրաքաղաքի զանազան արվացաններուն մեջ։ Արընչագից պետությունները կբացահայտեն Սուրիո վրա արձակելու գծով իրենց թեր և թեմ թիրկորոշումները, իսկ ապահովության խորհրդին մոտ օրինակիցը չի վավերացվիր։ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա շեշտեց, որ անհրաժեշտ է Սուրիո վարչագարկը բաջել քիմիական զենք գործածելուն համար։ Օբամայի խոսքով դարբեր ընդրանքներու գողքին կա նաև զինվորական ընդրանքը։ Միացյալ Նահանգներու նախագահը հայտարարեց, թե ամերիկյան վարչագարկը չուզեր երկարադև պատերազմ շղթայազերծել, այնպես ինչպես պատահած էր Իրաքի բարակային։ Լանդոնի մեջ Բրիտանիո կառավարությունը մտադրություն այտնեց բացահայտելու Սուրիո մեջ քիմիական զենքերու գործածության մասին դեղեցություններ, մինչ խորհրդարանը կքննարկի Սուրիո թեմ զինվորական քայլերու թիմելու առաջարկները։ Խորհրդարանը կքննարկի մանավանդ կառավարության ներգայացուցած օրինակիցի սևակիրը, որ կդատաբարդե Սուրիո վարչագահի գոմե քիմիական զենքերու գործածությունը և կնշե, որ անհրաժեշտության բարակային կարելի է թիմել զինվորական քայլերու։ Եվ մինչ պետություններու մեծամասնությունը կմտածրե զինվորական հավանական գործողությունը հետացկել, մինչև քիմիական հետաքննիչներու դեղեկագրի հրապարակումը, մագի ընդհանուր քարտուղար Բան Քի-մուն հայտարարեց, թե հետաքննիչները Դամասկոսեն պիտի հեռանան հարաճիգա շաբաթ առավոտյան, եզրափակելով Ղութայի մեջ կատարված հետաքննությունները քիմիական զենքերու գործածության հարցով։ Բանի խոսքով որևէ գոմի քիմիական զենքի գործածությունը կհամարվի մարդկության թեմ ոճիր։ Նյու Յորքի մեջ մագի ապահովության խորհրդի անդամ մնայուն պետություններու ներգայացուցիչները չգրցան հասնել վերջնական արդյունքներու Լանդոնի ներգայացուցած բանացևի սևակրին գավակցությամբ, որ կբահանչի անհրաժեշտ քայլերու թիմել պաշտպանելու համար սուրիացի քաղաքացիները քիմիական զենքերու հարձակումներեն և կնախապատրաստե զինվորական հավանական գործողությունը։ Միացյալ Նահանգներու արտաքին գործոս նախարարությունը հայտարարեց, որ քննարկումները ցախողած են Ռուսիո համառության պատճառով, ավելցնելով, թե Վաշինգտոն հարաճիգա օրերում պիտի թիմե անհրաժեշտ քայլերու պատշաճ հակատարծություն տալու համար։ Եգիպտոս հայտարարեց, որ մասնակից պիտի չթարնա Սուրիո թեմ զինվորական որևէ հարձակումի, հակառակ որ կդատաբարդե Սուրիո վարչագահի գործողությունները։ Իսրայել վերահաստատեց, որ մտադրություն չունի միջամուխ դառնալու Սուրիո հարցերուն, սակայն պատրաստ է ուշքին հակատարծելու որևէ հարցակումի բարակային։ Ռուսիո և Իրանի նախագահներ Վլադիմիր Պուտին և Հասան Ռուհանի ունեցան հերախոսազրույցը, որուն մեջ հայտարարեցին, թե քիմիական զենքերու գործածությունը մերժելի է, սակայն մերժելի է նաև արտաքին միջամտությունը։
Չինաստան հայտարարեց, որ սուրյոթ եմ զինվորական հավանական գործողություն մը կխախտե միջազգային օրենքները եւ միջազգային հարաբերությունները դնորինող գլխավոր սկզբունքները, բոլոր գոմերուն գոչուղելով ինքնազսպվածության։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդ տեսակցություն ունեցավ Սուրյոն թիմատիր ասկային համախմբումի նախագահ Ահմադ Ջարբայի հետ քննարկելու սուրյական զարգացումները։ Օլանդ հայտարարեց, որ իր երկիրը հանձնարու կմնա սուրյացիներուն մարդասիրական, զինվորական եւ քաղաքական օգնություններու փոխանցումին, ավելցնելով, որ եթե ասկային համախմբումը պատրաստ է լաստանցնելու իշխանության ղեկը, ապա միջազգային ընտանիքը պիտի միջամտե եւ վերջ տա բռնություններուն։ Ժարբա իր գարկին հայտարարեց, թե գարելի չէ անբադիշ ցկել Սուրյո վարչագարկը, կոչուղելով միջազգային ոչռատադ ադյանին հանցնել Ասադնու անոր ընտանիքը։ Ընդդիմադիր ասկային համախմբումը նաև կոչուղեց արագացնելու քիմիական հետաքննություններու արդյունքներու հրապարակումը։ Ասկային համախմբումի հայտարարությունը նաև դիտել դվավ, թե Սուրյո վարչագարկը կփորձե իր դակնաբը Լիբանան արդածել, ապա հովական փչիչներ ուղարկելով Լիբանան։ Beirut-ի նահանգապետարանին մեջ տեղի ունեցավ ապահովական ժողովը, որուն մասնակիցները քննարկեցին մայրաքաղաքին մեջ ձեռնարկված ապահովական քայլերը, ապահովական վերջին տեղեկություններուն եւ մտավախություններուն լույսին տակ։ Ժողովին ներկա գտնվեցան ապահովական պատասխանատուներ, որոնք քննարկեցին բանակին, ներքին ապահովության ուժերուն, Beirut-ի քաղաքապետության բաղակներուն եւ հրշեջներուն միջև աշխատանքի համագարկումը եւ գարկումը կարեւոր թղամասերուն մեջ ապահովական միջոցառումներու խստացումը, խուսափելու համար հավանական միջատե բերե։ Նաև քննարկվեցան վաճառական, գրոնական եւ սփոսաշրջային դարբեր վայրերու մեջ ապահովական խիստ միջոցառումներու որդեգրելու միջոցները։ Հանրապետության նախագահ Միշել Սլեյմեն երկրի եւ շրջանի զարգացումները, ինչպես նաեւ Լիբանանյան նախապատրաստությունները քննարկեց ելևմուտքի նախարար Մուհամմադ Սաֆադիի հետ։ Սլեյմեն նաեւ ընդունեց դեսպոխան Այմադ Հութի գլխավորած Ջամաա Իսլամիա գուսակցության պատվիրակությունը, որ իր զորակցությունը հայտնեց հանրապետության նախագահի քաղաքականության եւ թիրքորոշումներուն պահպանելու համար Լիբանանի գայունությունը եւ ասկային միասնականությունը։ Պատվիրակությունը նաեւ զորակցություն հայտնեց Բաբդայի հայտարարության եւ Լիբանանյան բանակի արակելության։ Սլեյմեն զանոթացավ խաղաղության նվիրված ձեռնարկներ գազմագերբելու գծով Տրիպոլիի քաղաքացիական գազմագերբություններու մշակած ծրագիրներում։ Իսկ այժմ զանցումային տատար որմեի հետ Մահաբադիժի տադավջիր Նիդալ Հասանիտեմ եւ Նյու Յորքի մզգիտները որպես ԱՊԵԿ-չական գազմագերբություններ։ Իրաքի մայրաքաղաքին մեջ 3 դեղի ունեցած ԱՊԵԿ-չություններու զոհերուն տիվը արդեն հասած է 86-ի, ավելի քան 263 վիրավորներու կողքին։ Լրատվամիջոցներու դվյալներով մոտ 10 ականաբադված ինքնաշարժներ բայտած են Բաղդադի այն շրջաններուն մեջ, որոնք հիմնականին մեջ փնակեցված են շիայներով։ Բայթումներեն մեկը կորզաթրված է ԱՊԵԿ-ի մգոմը, որուն ինքնաշարժը ներխուժած է ոստիկանական բաժամունք եւ բայթեցուցած է ինքզինք։ Նշենք, որ Սուրյո վրա հնարավոր օտային արձակումներու պատճառով Իրաքի անվտանգության ուժերը բարձրացած են իրենց ռազմական պատրաստվածության մագարտակը։ Վարչապետ Նուր Իլմալիկի պատկերասպրված ուղերձով մը հայտարարեց, որ Բաղդադի բոլոր քավարներու ու ամբողջ Իրաքի քաղաքական ու ապահովական գարույցները հայտարարած են Դակնաբի ամենաբարձր աստիճան։ Տունուզի ներքին գործոստ նախարարությունը բացահայտեց ընդդիմադիր Ցախագոմյան առաջնորդներ Շուկրի Բելայդի եւ Մուհամմադ Իբրահիմի սպանությամբ կասկադյալներու ինքնությունը։ Ներքին գործոստնախարար Լուտֆի Բնջդ դոհստակեցուց, որ գասկադյալները օգտված են հեղափոխութենեն յետք օրենսդրական ընդհանուր համաներման հնարավորութենեն եւ թե անոնք բոլորը գբատկանին անսարը շարիա հոսանքին, որ վերջերս Թունուզի գոմե որակված էր որպես ԱՊԵԿ-չական գազմագերբություն, ընդգծելով, որ գաբեր կան այդ խմբագին եւ ալ-Կայդա ցանցին, ինչպես նաեւ մեկ այլ ԱՀԲՆ նաֆեա փաղանքներ գոչված զինյալ գազմագերբության միջև։ Եգիպտոսի ներքին գործոց նախարարությունը ապահովական արդագարկ իրավիճակ հայտարարեց, նախապատրաստվելով վաղը ուրբաթոր նախադեսված Իխվանը մուսլիմուն գազմագերբության նոր ցույցերուն, որոնք կգայանան վճռորոշ ուրբաթ խորակրին տակ։ Ըստ ապահովական Փարսաստիջան աղբյուրներու, ներքին գործոց նախարարությունը ականադես կլա շարքը հետևողական ժողովներու, ներքին գործոց նախարար հրամանատար Հանմադ Իբրահիմի եւ իր օկնականներու միջև քննարկելու համար վաղը դեղի ունենալիք ցույցերու նախապատրաստական աշխատանքները եւ խիստ միջոցառումներու որդեգրումը, հատկապես այն մարզերուն մեջ, որտեղի պիտի ունենան ցույցերը։ Նշենք, որ մեծ Մպրիդանիա այսօր թատրեցուցած է Եգիպտոսի զինված ուժերուն եւ օթուժին համար նախադեսված ռազմամտերք արդահանելու 49 արդոնակիրներու կորձունեությունը։ Ըստ Մպրիդանիո կորձարարության եւ նորարարություններու հարցերով նախարար Վենսենտ Քեյբլիի,
Evromiutian et hamadeh gorzoghutyunnerov Britania aisevov gpapaki matnanshel vor gtadabarde polor desaki prnutyun yekiptosi mech. American zimvoragan tadarana Mahabadiji vajir artsaget spanagi nakhkin hokepuj Nidal Hasanitem zain tadabardele 13 zimvorneru spanutyamb 2009 tvaganin. Megatrogoma gastade vor Nidal nabadagatra zer spanel Texas-i Fort Hood kharisxi zimvorneren. Vorbes vrijarutyun Afghanistani ev Iraki mech khakhakatsineru spanutyan. Megatrialը մերժեց ընդունիլ իր մեղքը եւ անցամբ ստանցնեց իր թադի պաշտպանությունը, սակայն լուր մնաց ամբողջ թադավարության ընթացքին։ Նյու Յորքի ոստիկանական վարչությունը արձակած է քաղաքի գարկատրություն, որուն ամացային քաղաքի բոլոր մզգիտները գտասագարկվին որպես ահապեկչական գազմագերբություններ։ Այս մասին հաղորդեց AP գործակալությունը, որ ցերկ բերած է ոստիկանության համապատասխան փաստաթուղթերը։ Ըստ գործակալության, այդ միջոցը ոստիկանության թույլ գուտա մզգիտներ ուղարկել իր իրազեկիչները եւ այնտեղ դեղագայել լրտեսական դեսախցիկներ։ Բացի այդ, յուրաքանչյուր ձխագանի թեմ կգրնա նաեւ հետաքնություն հարուցվին։ AP-ն բացահայտած է, որ 2001 թվականի սեպտեմբեր 11-ի ահաբեկչական գործողություններու ժամանակեն ի վեր ոստիկանությունը առնվազն 12 գործ հարուցած է այն մզգիտներու նկատմամբ, որոնք դասակարգված են որպես ահաբեկչական գազմագերբություններ։ Քենիայում այսօր 41 անձեր մահացան եւ 20 ուրիշներ վիրավորվեցան երթևեկային մեծ աղետի հետևանքով։ Տեղական Գարմիր Խաչի դվյալներով Արևելա Աֆրիգյան այդ երկրի մայրաքաղաք Նայրուբիեն 140 կիլոմետր արևմուտքի ինգած շրջանին մեջ շրջված է զբոսաշրջիկային հանրագարկը, որ գուղվեր դեպի Նարոկ քաղաք։ Ոստիկանության հետաքննության նախնական դվյալներուն համաձայն վարորդը գործընծուցած է փոխադրագարկի կառավարումը եւ քանի անգամ շրջվելով ինգած է անթունտը։ Հայաստանի պաշտպանության նախարար Սեյրան Օհանյան աղվերանի մեջ լրակրողներու հետ կայացած զրույցի ընթացքին, անդրադառնալով Հայաստան-Ադրբեջան շփման կիզին վրա, Ադրբեջանի գոմե դեղի ունեցող զինվորական խախտումներուն նկատեց, թե Բաքու ցանկություն չունի Հայաստանի հետ վստահության եզրեր գարուցելու եւ 1954 թվականի մայիս 12-ին ի վեր, այսինքն հրաթաթարեն ի վեր, նորություն չեն անոր գոմե գիրառված գրագոցները եւ զինյալ դեպքերը, որոնց հաջող զոհ գերտան հայոց բանակի զինվորներ։ Հայաստանի պաշտպանության նախարարը վստահեցուցած է, թե նախարարությունը իր ունեցած զգարելի բոլոր միջոցները կործ պիտի տնե խնայելու համար հայ զինվորներու կյանքը եւ վերահսկողության տակ պահելու Ադրբեջանի հետ սահմանային ամբողջ կոդին։ Հայ-ադրբեջանական սահմանակիցին վրա երեք հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերեն բաբանության դեղամասի մարդական թիրքերը մեկուն վրա հակարագորդի գոմե արձակված կնտակեն վիրավորված է 19-ամյա զինվոր Արշակ Լազրի Մգրդչյանը։ Այս մասին դեղեկացուց Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության մամլոյ զարայությունը, որուն տարածած հաղորդակցության համաձայն վիրավոր զինվորի վիճակը բավարար է։ Միջատեպին հետ կապված մանրամասնությունները բարձելու համար կգադարվի քննություն։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Ռուսիա եւ Ֆրանսա մարդանավեր գուղարկեն միջերկրական, իսկ միջազգային հետաքնիչները գեհերանան Դամասկոսեն։ Ապահովության խորհուրդը չի համաձայնի Սուրյո օրինակիցի շուրջ, իսկ Լոնդոնը խոստանա քիմիական դեղեկություններ բացահայտել։ Ապահովական միջոցառումներ պաշտպանելու մայրաքաղաքի անվտանգությունը։ Future Energy-ցուցին հայերեն լուրերով հաղորդում վաղցեզի հետ կլանք 4-ից 7։ وبالرهيب ابواب شحن على البلد